Բարև ձեզ։ Նախորդ դասախոսությունների ընթացքում մենք բավականին հանգամանորեն խոսեցինք շահագրգռական հյուսվածքներից մի տարատեսակի արյան մասին։ Եկեք ավարտենք այդ արյան մասին, ուրեմն արյան թեման, որպես շահագրգռական հյուսվածքի մի տարատեսակ, արյունաստեղծմամբ։ Այսինքն այսօրվա մեր դասախոսության հիմնական թեմաները դրանք արյունաստեղծման վերաբերող հարցերն են։ Դրանք են սաղմնային արյունաստեղծումը, հետ սաղմնային արյունաստեղծումը, կխոսենք արյունաստեղծ բնային բջիջների, բնային բջի մասին, արյունաստեղծման շարքերի, դիֆերոնների մասին, այսինքն էրիտրոցիտոպոեզը անցնենք, կդիտարկենք թրոմբոցիտոպոեզը, գրանուլոցիտոպոեզը, մոնոցիտոպոեզը և իհարկե լիմֆոցիտոպոեզը։ Եվ այսպես եկեք սկսենք մեր դասախոսությունը։ Պետք է ասեմ, որ արյան որպես հյուսվածքի ստեղծումը և ձևավորումը, այսինքն այն հիստոգենեզն է, սկսվում է դեռևս օրգանիզմի վաղ փուլերում սաղմնային զարգացման ընթացքում։ Եվ արյան տարերի, ձևավոր տարերի զարգացումը, հեմոցիտոպոեզը, սկսվում է սաղմնային զարգացման ընթացքում, ահա հեմոցիտոպոեզի սաղմնային սկզբնաղբյուրը դա մեզենխիման է։ Հիշենք, որ մեզենխիման մի սաղմնային հյուսվածք է, որից սկիզբ են առնում բոլոր շարակցական հյուսվածքների տարերը։ Սրանից ձևավորվում է նաև, ինչպես հասկանում ենք, արյան համակարգը, արյունաստեղծ համակարգը, որի կազմում հետագա ողջ ընթացքում կատարվող արյունաստեղծման շնորհիվ պահպանվում է զարգացման տարբեր աստիճանների վրա գտնվող ձևավոր տարերի միջով ստեղծվող որոշակի քանակական հարաբերակցությունը։ Իրենց բարդությամբ և կատարելությամբ աչքի են ընկնում հատկապես կաթնասունների, մարդու ձևավոր տարերի բազմացման և տարբերակման պրոցեսները, ինչը պայմանավորված է նրանց արյան կազմում տարբեր գործառույթներ կատարող ձևավոր տարերի բազմազանությամբ և այդ տարերի կյանքի ոչ այնքան մեծ տևողությամբ։ Ուրեմն սկսենք սաղմնային արյունաստեղծումից։ Ցամաքային ողնաշարավորների սաղմնային արյունաստեղծումը սկսվում է դեղնուցապարկում, այնուհետև շարունակվում է լյարդում, թիմուսում, փայցախում և ոսկածուծում։ Կատնասունների և մարդու արյունաստեղծման առաջին օջախները, դրանք դեղնուցապարկն են և ամիոնային ոտիկը։ Եկեք այստեղ հիշենք, որ դեղնուցապարկը սաղմնային պրովիզոր օրգան է, որ բնորոշ է շատ ցամաքային ողնաշարավորների, օրինակ սողունների, թռչունների, կատնասունների, երկենցաղները չունեն դեղնուցապարկ, ասեմ ձեզ, դեղնություն է ծվաբջում, բայց դեղնուցապարկ հետագայում չի ձևավորվում։ Բայց դեղնուցապարկ ունեն նաև, իհարկե, ես ցամաքայինը նշեցի, բայց դեղնուցապարկ ունեն նաև ոսկային ձկները։ Ահա դեղնուցապարկ ունի մարդը, ինչպես բոլոր կատնասունները, այո, մարդու դեղնուցապարկում դեղնուց չկա, չի պարունակվում, նրա հանդես գալը սաղմնային զարգացման ընթացքում վաղ ռեկապիտուլյացիայի օրինակ է, սակայն պետք է ասեմ, որ դեղնուցապարկը կատարում է մի շատ կարևոր գործառույթ, այն առաջին սաղմնային արյունաստեղծ օրգանն է։ Ուրեմն դեղնուցապարկում առաջանում են արյունաստեղծման առաջին օջախները։ Տեսեք, սկզբում մեզենխիմայի կազմում առանձնանում է մի կղզյակ, հա, այսպես, բջիջներ, դրանցում կենտրոնական դիրք գրավող այս բջիջները կլորավուն են և նրանք սկիզբ են տալիս արյունաստեղծ բնային բջիջներին։ Իսկ եզրային բջիջները տափակելով առաջացնում են արյունատար անոթները ներսից պատող էնդոթելային բջիջներին։ Արյունաստեղծ բջիջներից անոթների ներսում ձևավորվում են հեմոգլոբին պարունակող մեգալոբլաստները, որոնք իրենց անոթների ներսում շարունակում են բազմանալ։ Առաջանում են նաև մեզենխիմայի պատը ազատ ընկած կամ ուրեմն էնդոթելով մասնակիորեն սահմանազատված տարբեր կղզյակներ, և արյունաստեղծ բջիջներից առաջանում են սկզբնակային նախ էրիտրոցիտները, որոնք կոչվում են մեգալոցիտներ, և ոչ մեծ քանակությամբ կարող են առաջանալ նաև նեյտրոֆիլներ և էոզինոֆիլներ, այսինքն լեյկոցիտների տարբեր տարատեսակներ։ Այսպիսով արտասաղմնային արյունաստեղծումը սկսվում է ներանոթային եղանակով, այնուհետև շարունակվում է արտաանոթային եղանակով, սակայն անոթային, ուրեմն եղանակով, այս անոթային համակարգի զարգացմանը զուգընթաց դեղնուցապարկում սկսվում է զարգանալ արտաանոթային եղանակով, ուրեմն արյունաստեղծումը սաղմնային։ Հաջորդ օրգանը սաղմնային արյունաստեղծման դա լյարդն է։ Լյարդը արյան ձևավոր տարերի զարգացման համար կարևոր օրգան է, և այստեղ որպես սկզբնաղբյուր ծառայում են արյունաստեղծ բնային բջիջները,
Լյարդի արյունատար անոթներում սկզբից ևս կիրագրվում է մեգալոբլաստների առաջացումը, զարգացումը, սակայն շուտով, օրինակ մարդու դեպքում, պետք է ասեմ, սաղմնային զարգացման 4 շաբաթից սկսած, լյարդի բջիջների հեպատոցիտների միջև հայտնվում են արյունաստեղծ օջախներ, այսպես կոչված, որոնք բջային կղզյակներ են իմ իրենց կազմում պարունակում են բավականին խոշոր բջիջներ, տեսեք, սրանք արյան բջիջների նախորդներ են, էրիտրոբլաստներ, լիմֆոիդ շարքի համարվում է բջիջներ կան, մակրոֆագեր կան, և 7-րդ շաբաթից սկսած այս օջախների արդեն սկզբնական էրիտրոբլաստների փոխարեն սկսում են գերակշռել բնական ունչափերի էրիտրոցիտները, նույնիսկ նորմոցիտները, պետք է ասեմ։ Այս ժամանակ սաղմնային հեմոգլոբինի փոխարեն արդեն սկսվում է սինթեզվել պտղային հեմոգլոբինը, F հեմոգլոբինը և գերակշող է դառնում արտաանոթային արյունաստեղծումը։ Մարդու սաղմնային զարգացման 5-րդ շաբաթում արյունաստեղծման այս օջախներում հայտնվում են արյան թիթեղիկներին սկիզբ տվող մեգակարիոցիտները, որոնք բավականին ծակարող են լինել, օրինակ բավականին խոշոր բջիջներ են, իսկ B լիմֆոցիտների տարբերակումը մարդու լյարդում սկսվում է սաղմնային զարգացման 8-րդ կամ 9-րդ շաբաթից, և գրանուլոցիտների զարգացման այս փուլը բնականաբար դեռևս աննշան է, և սրանց քանակությունը շարակցական հյուսվածքում գրանուլոցիտների, հատիկավոր լեյկոցիտների, եսի նկատի ունեմ, սկսում է ավելանալ սաղմնային զարգացման 12-րդ շաբաթից։ Անցնենք հաջորդ օրգանին, թիմուսն է, որը մարդու սաղմի զարգացման ուրեմն 2-րդ ամսում է սկսվում, միջև սեռահասում դառնալը, և շարունակվում է այստեղ հատկապես թիմուսում դուք հիշում եք տելիմֆոցիտների զարգացումը, սրանց նախորդ բջիջները այստեղ հանդես են գալիս սաղմնային զարգացման 7-8-րդ շաբաթներից, դեղնուցապարկից են գաղթում, իսկ 11-12-րդ շաբաթվանից սկսած լյարդից և ոսկրատուտից ևս գաղթում են տարբեր բջիջներ, և թիմուսում զարգանում են, տարբերակվում են տելիմֆոցիտները, և դրանց հիմնական երկու ենթապոպուլյացիաները՝ տե հելպերները և տե քիլերները, տե բնջասպան լիմֆոցիտները, թիմուսը, ինչպես հասկանում ենք, շարունակում է մնալ հետ սաղմնային օրգան, արյունաստեղծ օրգան ևս։ Հաջորդը դա ուրեմն փայծաղն է, փայծաղը մարդու ներարգանդային զարգացման 3-րդ շաբաթվանից սկսած արդեն փայծաղում արտաանոթային եղանակով սկսում է ընթանալ արյան բոլոր ձևավոր տարերի զարգացումը, և ներարգանդային զարգացման 3-րդ կեսում փայծաղում սկսում են գերակշռել լիմֆոցիտների հատկապես զարգացման գործընթացներ, այսինքն լիմֆոցիտոպոեզը, իսկ էրիտրոցիտների և գրանուլոցիտների զարգացման ակտիվությունը ավելի ուրեմն պակասում է։ Կարմիր ոսկրածոծը, փայծաղը ևս ավելացնեմ, ուրեմն, որ հետ սաղմնային արյունաստեղծ օրգան շարունակում է մնալ։ Կարմիր ոսկրածոծը, ուրեմն, այստեղ սկսվում է մարդու սաղմի արյունաստեղծումը սկսվում է մարդու սաղմնային զարգացման 7-8-րդ շաբաթվանից, երբ արյակում հայտնվում են, ուրեմն, առաջին արյունաստեղծ օջախները, և հետագայում ոսկրածոծը զարգանում է նաև խողովակաձև ոսկրերի, ողերի, տարբեր տափակ ոսկրերի, ոսկրային հյուսվածքի խորշերում, և նրա հենքը սկզբում կազմում է մեզենխիման, ինչպես հիշում եք, որ այնուհետև տարբերակվելով առաջացնում է ցանցանման հյուսվածք, ռետիկուլյար հյուսվածքը, և դեպի ոսկրածոծ արյունաստեղծ բջիջները ներգաղթում են լյարդից, սկիզբ տալով արյան բոլոր ձևավոր տարերին, այս մասնագիտացված արյունաստեղծ հյուսվածքը անվանում են միելոիդային հյուսվածք։ Սաղմնային զարգացման ընթացքում դառնալով կենտրոնական արյունաստեղծ օրգան, կարմիր ոսկրածոծը այսպիսին մնում է նաև ողջ կյանքում ծնվելուց հետո, և ոսկրածոծում ընթանում են արյունաստեղծման ուրեմն էրիթրոցիտոպոեզի, գրանուլոցիտոպոեզի, թրոմբոցիտոպոեզի, մոնոցիտոպոեզի բոլոր գործընթացները, իհարկե նաև լիմֆոցիտոպոեզի։ Ոսկրածոծում զարգանում են լիմֆոցիտները, և առաջանում են տելիմֆոցիտների նախորդ բջիջները, որոնք գաղթելով դեպի թիմուս ուրցագեղձ, ուրեմն շարունակում են իրենց նախահակացնային տարբերակումը այնտեղ։ Հիմնականում ոսկրածուծում պահպանվում է, պետք է ասեմ, արյունաստեղծ բնային բջիջների պոպուլյացիան, որը անհրաժեշտության դեպքում սկզբնաղբյուր է ծառայում արյան բոլոր ձևավոր տարերի զարգացման համար։ Կաթնասունների սաղմնային զարգացման ընթացքում արյունաստեղծման պրոցեսում ընդգրկվում են նաև ավշային հանգույցները, ինչպես նաև մարսողական համակարգի, մարսողական, շնչառական, միզասեղական համակարգերի ավշային հանգույցները, հանգույցիկները, կաթնագեղձերի, լորձաթաղանթի շարակցական հյուսվածքը,
սկզբնասպասկում տեղակայված այս արշային հանգույցիկները, եւ այս գոյացությունների սահմանային զարգացման ժամանակ արդեն սկսվում է լիմֆոցիտոպոեզը, որը շարունակվում է հետ սահմանային զարգացման ընթացքում եւս, եւ հասուն օրգանիզմում արշային հանգույցիկները մեծ դեր են կատարում լիմֆոցիտների զարգացման, տարբերակման, իմունային պատասխանի ձևավորման գործում։ Հետ սահմանային արյունաստեղծման շնորհիվ անընդհատ լրացվում եւ օրգանիզմում պահպանվում է արյան ձևավոր տարրերի անհրաժեշտ քանակությունը, սա հաստատուն է պահպանվում, պետք է ասեմ, եւ ըստ երության իրենց ներկայացնում է արյան ֆիզիոլոգիական, այսինքն նորմալ ռեգեներացիան, եւ երբ արյան ձևավոր տարրերը իրենց գործառույթը հիմնական կատարելուց հետո ոչնչանում են, մահանում են այս բջիջները, մենք սրա մասին խոսել ենք մանրամասն էրիտրոցիտների արյան ձևավոր տարրերի մասին առհասարակ խոսելիս, եւ սակայն ֆիզիոլոգիական ռեգեներացիայի շնորհիվ նրանց քանակությունը ողջ կյանքի ընթացքում պահպանվում է նորմալ մակարդակի վրա։ Ուրեմն ողնաշարավորների այս հետ սահմանային հետ ծննդյան արյունաստեղծումը իրականանում է երկու համակարգում, երկու հյուսվածքներում՝ միելոիդային և լիմֆոիդային։ Միելոիդային համակարգը ներկայացված է կարմիր ոսկրածուծով, կարմիր ոսկրածուծը, ինչպես ասացինք, տեղավորված է խողովակաձև և տափակ ոսկրերի սպունգանման նյութում, և միելոիդային համակարգը ներկայացված է հիմնականում, ուրեմն բացի լիմֆոցիտոպոեզի շարքի, բոլոր շարքերով, այսինքն բացի B և T լիմֆոցիտներից, բոլոր մյուս բջիջները, արյան ձևավոր տարրերը զարգանում է միելոիդային հյուսվածքում, այսինքն էրիտրոցիտոպոեզը, թրոմբոցիտոպոեզը, գրանուլոցիտոպոեզը, հատիկավոր լեյկոցիտների զարգացումը եւ ոչ հատիկավոր հատիկազուրկ լիմֆոցիտներից մոնոցիտոպոեզը եւս ընդանում է կարմիր ոսկրածուծ, եւս ընդանում է միելոիդային հյուսվածքում։ Ինչ վերաբերում է լիմֆոիդային հյուսվածքին, ապա ինչպես հասկանում ենք, այստեղ ընդանում է T լիմֆոցիտների, B լիմֆոցիտների եւ NK բջիջների նատուրալ քիլերների զարգացումը։ Ուզում եմ ձեզ մի հետաքրքիր որոշ տվյալներ բերել, որ լիմֆոիդային համակարգը ներկայացված է թիմուսով, փայծախով, ավշային հանգույցներով, արդեն խոսեցինք ավշային հանգույցիկներով, մարդու օրգանիզմում լիմֆոիդ հյուսվածքի ընդհանուր զանգվածը մոտ 1.5-ից 2 կիլոգրամ է, իսկ 70 տարվա ընթացքում յուրաքանչյուր մարդու օրգանիզմի արյունաստեղծ օրգաններում, տեսեք, զարգանում են բավականին մեծ քանակությամբ արյան ձևավոր տարրեր կամ արյան բջիջներ որոշների դեպքում, օրինակ մոտ 275 կիլոգրամ լիմֆոցիտներ, 460 կիլոգրամ պատկերացրեք էրիտրոցիտներ, 5400 կիլոգրամ հատիկավոր լեյկոցիտներ և մոտ 40 կիլոգրամ արյան թիթեղիկներ, ինչը բավականին մեծ թիվ է և ինչը խոսում է արյան ֆիզիոլոգիական ռեգեներացիայի շատ կարևոր լինելու մասին։ Ասեմ, որ արդեն հաստատված պատկերացումների համաձայն արյան ձևավոր, բոլոր ձևավոր տարերը սկիզբ են առնում արյունաստեղծ բնային բջից։ Իդեպ ուզում եմ ասել, որ այս արյունաստեղծ բնային բջիջը երբեմն մեր հայկական գրականության գրքերում թարգմանվում է որպես արյունաստեղծ ցողունային բջիջ, ինչը եւս բնականաբար ընդունելի տարբերակ է, անգլերեն stem cells, stem ինչպես գիտեք թարգմանվում է եւ որպես բունտ եւ որպես ցողուն, սակայն մենք ավելի նպատակահարման ենք տեսնում սրան որպես արյունաստեղծ բնային բջիջ դիտարկելը։ Ուրեմն արյունաստեղծ բնային բջիջը սկիզբ է առնում սահմանային արյունաստեղծման հենց առաջին փուլում, և օրգանիզմի անհատական ողջ կյանքի ընթացքում պահպանվում է բջային պոպուլյացիայի տեսքով։ Արյունաստեղծ բնային բջիջը սկիզբ է առնում դեղձնուցապարկի դեղևս մեզենխիմայից, և մարդու վաղ սաղմնային զարգացման ժամանակ մոտ 4-րդ շաբաթվանից սկսած արյունաստեղծ օջախները հայտնվում են հենց դեղձնուցապարկի էնդոդերմում։ Ուրեմն այս պլյուրիպոտենտ բնային բջիջների զարգացման բազմացման հետևանքով, այսինքն պլյուրիպոտենտ, ինչպես հասկանում եք, շատ հնարավորություններ ունեցող, հեմոպոեզի ընթացքում առաջանում են բջիջներ, որոնց հետագա բազմացումը և աստիճանական տարբերակումը հանգեցնում է զարգացման հնարավոր ուղությունների ավելի ու ավելի սահմանափակման, այսինքն բազմացման և տարբերակման ընթացքում մենք կտեսնենք այս բջիջների հնարավորությունները, զարգացման ուղիները, հա, ավելի սահմանափակ են դառնում, բնային բջիջներից հասուն ձևավոր տարրերի զարգացման պրոցեսը իր մեջ ներառում է բազմացման, տարբերակման, հասունացման բոլոր երևույթները, եւ տարբերակման ընթացքում պետք է ասեմ տեղի ունենում գեների էքսպրեսիայի բնական փոփոխություններ, որի հետևանքով տարբեր փուլերում գտնվող այս բջիջներում սինթեզվում եւ ամնաստվային տարբեր հավաքակազմերով
պետակուսներին հանդես գալիս։ Ահա հիմա եկեք հեմո պոեզի այս տարբեր փուլերում ներգրաված բջիջներին բաժանել դասերի եւ եկեք դիտարկենք այս դասերը։ Ինչպես ասացի, արդեն առաջին դասը դա կազմում են արյունաստեղծ բնային բջիջները, պլուրիպոտենտ բջիջները, որոնք արյան բոլոր ձևավոր տարերին սկիզբ են տալիս։ Սրանք առաջանում են արյունաստեղծ, առաջինն են արյունաստեղծ բոլոր շարքերում, եւ ընդհանուր քանակությունը պետք է ասեմ, որ արյունաստեղծ բնային բջիջների հարաբերականորեն կայուն մակարդակի վրա է պահպանվում։ Բնային բջիջների պոպուլյացիան կոչվում է ինքնապահպանվող պոպուլյացիա, քանի որ այս ելակետային պոպուլյացիա է, եւ այն հասուն օրգանիզմում արդեն չկան այսպիսի բջիջներ, որոնք կարող էին առաջանալ արյունաստեղծ, որոնցից կարող էին առաջանալ արյունաստեղծ բնային բջիջներ, այսինքն ինչ քանակությամբ կա, սակայն իր բազմացման շնորհիվ, այսինքն բաժանվելով մեկը շարունակում է տարբերակումը, մյուսը մնում է, եւ դրանց քանակությունը միշտ մնում է կայուն։ Պետք է ասեմ, որ բնային բջիջների քանակություն, մեծ քանակություն կա ոսկրածուծում, այստեղ մոտ ոսկրածուծի 2000 բջիջներից մեկը համարվում է բնային բջիջ։ Կան բնային բջիջներ նաեւ փայծախում, ծայրամասային արյան մեջ, եւ համարվում է, որ ծայրամասային արյան 1 միլիոն լեյկոցիտներից մեկը բնային բջիջ է։ Այս հանգամանքը վկայում է այն մասին, որ բնային բջիջները, ինչպես հասկանում ենք, մշտապես շրջագայում են օրգանիզմում, եւ յուրաքանչյուր բնային բջիջ ակտիվանալով պետք է ասեմ, որ կարող է 100 անգամ միտոզով բաժանվել, այսինքն մի բնային բջիջի միտոզիկ բաժանումների թիվը մոտ 100 է, ինչը բավականին շատ է, այսինքն ստացվում է, որ մեկ բնային բջիջի սերունդը, կլոնը կարող է կազմված լինել մի քանի միլիոն բջիջներից, ինչպես հասկանում ենք։ Եվ բնային բջիջների բազմացման արդյունքում ստացվում է մեկը շարունակում է մնալ բնային բջիջ, իսկ մյուսը շարունակում է իսկ տարբերակում։ Ուզում եմ ասել, որ արյունաստեղծ բնային բջիջները ունեն մեկ կարևոր հատկություն եւս, սրանք մեծ դիմացկուն բջիջներ են, մեծ դիմացկունություն ունեն շրջապատող միջավայրի անբարենպաստ պայմանների, օրինակ նույնիսկ ճառագայթահարման նկատմամբ։ Եվ այստեղ ուզում եմ մի հետաքրքիր բան եւս ձեզ ասել, որ բնային բջիջների քանակությունը, արյունաստեղծ բնային բջիջների քանակությունը հատկապես շատ է պորտալարում երեխայի, հա, սաղմի, պտղի պորտալարում, ուստի նույնիսկ շատ երկրներում զարգացած կա այսպիսի մի մշակույթ, կարող եմ նույնիսկ ես դա անվանել, երբ որ երեխայի ծննդից հետո ծնողները, ծնողների իհարկե ֆինանսավորմամբ այդ պորտալարը պահպանվում է, սաղեցվում է, եւ ուրեմն պահպանվում է, ինչի համար, որ աստված չանի, եթե այդ անձը հետագայում ունենա պրոբլեմներ ինչ-որ արյունաստեղծման հետ, ապա արյան հյուսվածքի հետ, ապա ինչպես հասկանում ենք դոնորի փնտրելու կարիք այլևս չի լինի, որովհետև դուք գիտեք, որ սա շատ լուրջ հարց է, որ փոխպատվաստումը պահանջում է երկու մարդկանց բավականին մոտ պետք է լինեն ըստ հյուսվածքային համատեղելիության գլխավոր համալիրի մոլեկուլների, իսկ այս դեպքում ստացվում է, որ դրա կարիքը չի լինի։ Սա ուրեմն կիրառվում է, եւ գնալով ավելի մեծ շատ մարդիկ դիմում են այս պրոցեդուրային, որովհետև նորից եմ հիշեցնում, արյունաստեղծ բնային բջիջը սկիզբ է տալիս արյան բոլոր ձևավոր տարերին, եւ արյան խնդրի դեպքում ոսկրածուցի հետ կապված եւ այլն փոխպատվաստման հարցը ինքն իրեն կարելի ասել դուրս է գալիս, այն իմաստով, որ արդեն պատրաստ է այն դոնորը, սեփական դոնորն է, սեփական մոլեկուլներն են, եւ ոչ մի մեժում փոխպատվաստուքի չի լինի։ Հիմա եկեք խոսենք արյունաստեղծման շարքի, ուրեմն հաջորդ բջիջների, դա երկրորդ շարքն է, երկրորդ դասը, սա կազմում են, տեսեք, կիսաբնային բջիջները։ Այս կիսաբնային բջիջները, ինչպես տեսնում ենք, երկու տեսակի են լինում։ Մեկը դա միելոպոեզի կիսաբնային բջիջն է, այսինքն միելոիդային շարքի կիսաբնային բջիջն է, մյուսը լիմֆոպոեզի կիսաբնային բջիջն է։ Այս բջիջները ևս համարվում են մուլտիպոտենտ, պլուրից մի քիչ ավելի մուլտիպոտենտ, այսինքն շատ բջիջների կարող են սկիզբ տալ, երկուսն էլ մուլտիպոտենտային կիսաբնային բջիջներ են, սակայն եթե միելոպոեզի կիսաբնային բջիջը սկիզբ է տալիս, տեսեք, էրիտրոցիտներին, թրոմբոցիտներին, մակրոֆագերին, հատիկավոր լեյկոցիտներին, նեյտրոֆիլներին, բազոֆիլներին, էոզինոֆիլներին եւ նույնիսկ մոնոցիտներին, ուր մոնոցիտը, այս է մոնոցիտը, մակրոֆագ ասացի ես, ապա լիմֆոցիտային շարքի կիսաբնային, այս երկրորդ դասի բջիջը սկիզբ է տալիս B
T-լիմֆոցիտներին և natural killer բջիջներին։ Երրորդ դասի բջիջները, տեսեք, այս շարքն է ներկայացված, սրանք առաջանում են երկրորդ դասի բջիջների բազմացման և տարամիտման ճանապարով։ Այս երևույթի հետևանքով միելոպոեզի կիսաբնային բջիջներից առաջանում են ուրեմն էրիտրոցիտների, գրանուլոցիտների, մոնոցիտների նախորդ, այսպես կոչված progenitor նախորդող բջիջները, այս բջիջները իրենց ձևաբանական առանձնահատկությունների հիման վրա նույնականացվել չեն կարող, նրանք բավականին նման են իրենց արտաքին կառուցվածքով, նման են փոքր լիմֆոցիտների, իսկ ինչ վերաբերվում է լիմֆոպոեզի մուլտիպոտենտ բնային բջիջներին, ապա նրա հետագա տարբերակման արդյունքում ստացվում են BT և natural killer բջիջները։ Հաջորդը դա չորրորդ դասի բջիջներն են, արյունաստեղծ շարքերի չորրորդ դասը, այս բջիջները հատուկ մեթոդների ուղղությամբ արդեն կարող են իդենտիֆիկացվել, նույնականացվել, այսինքն տարբերակվել նրանց, և այս բջիջները կոչվում են blast բջիջներ։ Առհասարակ blast bar-ը մեզ ցույց է տալիս, որ սրանք երիտասար բջիջներ են, խոշոր են, ինչքան բջիջը խոշոր է, երիտասար, այնքան նրա ցիտոպլազման ավելի բազոֆիլ է, բաց գույնով են ներկվում, անգույն կարիոպլազմա ունեն, գրեթե կարելի ասել, և բազմանալով այս բջիջները միաժամանակ տարբերակվում են, հաջորդը, 5-րդ դասը, տեսեք, կազմում են հասունացող բջիջները։ Այս բջիջները, ենթարկվելով կառուցվածքային և գործառական տարբերակման, կորցնում են բազմանալով ունակությունը տարբերակման ընթացքում, և սկիզբ են տալիս արդեն ձևավոր տարերի համապատասխան տեսակին։ Եվ վերջապես 6-րդ դասը մեր կազմում են արդեն արյան մեջ շրջանառություն կատարող ձևավոր տարերը։ Պետք է ասեմ, որ արյունաստեղծման շարքերով անցնելով և տարբերակվելով բջիջները ձեռք են բերում հատուկ թաղանթային սպիտակուցներ, ընկալիչներ, որոնց շնորհիվ հնարավորություն է ստանում ազդանշաններ ստանալ իրենց բազմացման, տարբերակման ընթացքն ապահովող և այն ուղղորդող տարբեր գործոններից։ Այժմ եկեք դիտարկենք արյունաստեղծման հիմնական շարքերը, հիմնական դիֆերոնները։ Հիշեցնեմ, որ դիֆերոնը դա զարգացման մեկ ուղի բռնած բջիջների շարքն է, այսինքն դիֆերոնը դա բջիջների հիստոգենետիկական շարք է, և սկսենք էրիտրոցիտոպոեզից։ Էրիտրոցիտոպոեզը դա էրիտրոցիտների զարգացումն է։ Այս դիֆերոնը, բջիջների շարքը, սկսվում է բնային բջիջներից և միջև շարունակվում է, ինչպես հասկանում ենք, հասուն էրիտրոցիտը։ Այն ունի հետևել հաջորդականությունը։ Արյունաստեղծ բնային բջիջ, մուլտիպոտենտ բջիջ, հիշեցնեմ, որ սա այն բջիջն է, որը որ միելոիդ շարքի կիսաբնային բջիջն է նաև, կամ մուլտիպոտենտ բնային բջիջ, բուրս առաջացնող բջիջ, էրիտրոցիտոպոեզի գաղութ առաջացնող բջիջ, այնուհետև էրիտրոբլաստային շարքի մեր բջիջներն են՝ պրոէրիտրոբլաստ, բազոֆիլ էրիտրոբլաստ, պոլիքրոմատոֆիլ էրիտրոբլաստ, օքսիֆիլ էրիտրոբլաստ, ռետիկուլոցիտ և վերջապես էրիտրոցիտ։ Ուրեմն, անցնելով այս գաղութ առաջացնող բնային բջից դեպի մուլտիպոտենտ բնային բջով փուլերով, արյունաստեղծ բնային բջիջները սկիզբ են տալիս բուրստ առաջացնող բջին։ Բուրստ, ինչպես հիշում եք, անգլերեն պայթյուն է նշանակում միանգամից, հա, կրակ, այսպես պայթյուն բառից է առաջացել, այսինքն անմիջապես գաղութ առաջացնող չափազանց մեծ քանակությամբ միանգամից բջիջներ են առաջանում, և բուրստ առաջացնող այս մեկ բջիջը բազմանալով, կարծես պայթյունով, սկիզբ է տալիս բազմաթիվ մեծ քանակությամբ բջիջների, և զարգացման այս փուլերում շատ զգայուն են հատկապես բազմացումը և տարբերակումը, այս բջիջները շատ զգայուն են բազմացումը և տարբերակումը կարգավորող տարբեր գործոնների նկատմամբ, և էրիտրոբլաստները պետք է ասեմ, որ ոսկրատուցում տեղադրված են ոչ թե մեկական, այլ կղզյակներով, ահա հաջորդն է ինձ մոտ, ահա տեսեք, էրիտրոբլաստները անցնելով այս հաջորդաբար անցնում են զարգացման փուլերով, ինչպես ես ասացի, բազոֆիլ էրիտրոբլաստից դեպի օքսիֆիլ էրիտրոբլաստ, այսինքն գնալով նրանց հատկությունները ստանում են ավելի թթվային հատկությունները ստացվում, և էրիտրոբլաստների զարգացումը ուղեկցում է նրանցում կարևոր փոփոխություններով, որի արդյունքում ցիտոպլազմում սկսվում է կուտակվել աստիճանաբար հեմոգլոբինը, իսկ բազմացման ակտիվությունը գնալով նվազում է, օրինակ արդեն պոլիքրոմատոֆիլ էրիտրոբլաստը պետք է ասեմ, որ կորցնում է իր բազմանալու ունակությունը, օքսիֆիլները ընդհանրապես չեն կարող բազմանալ, երկաթը, ահա այստեղ եմ ասում, որ անհրաժեշտ է հեմոգլոբինի սինթեզի համար, էրիտրոբլաստ
ցիտները, էրիթրոբլաստները տվյալ դեպքում ստանում են երկու ճանապարհով, կամ անմիջապես արյունից, որտեղ այն գտնվում է տրանսֆերին սպիտակուցի հետ կապված վիճակում, կամ մակրոֆագերից, տեսեք, սա հենց այդ դեպքն է, որոնց հետ էրիթրոբլաստները անմիջապես անմիջական հպման մեջ են գտնվում։ Այս երկրորդ եղանակը ավելի արդյունավետ է, մոտ 1000 անգամ ավելի արդյունավետ է նկարագրված առաջին եղանակից, եւ այս դեպքում երկաթը ֆերիտին միացության կազմում փոքրիկ մասնիկների տեսքով, տեսեք, մակրոֆագիից անցնում է դեպի, արտազատվում է դեպի էրիթրոբլաստի թաղանթը, եւ այսպես գլիկոգալիքսի վրա նստած այս մասնիկները, էրիթրոբլաստները պինոցիտոզի ձևով վերցնում են եւ կուտակում են ցիտոպլազմայի մեջ։ Էրիթրոցիտոպոեզի վերջնական փուլերից մեկը դա ռետիկուլոցիտի փուլն է։ Հիշեցնեմ, որ ռետիկուլոցիտները տարբերվում են էրիթրոցիտներից որոշ օրգանների մնացորդներով, մնացորդների առկայությամբ, այսինքն վերջին բջիջը օքսիֆիլ էրիթրոբլաստն է, որ ունի կորիզ, դրանից հետո կորիզազրկվում է բջիջը, իսկ ռետիկուլոցիտը կորիզ չունի, բայց ունի հատկապես էնդոպլազմայի ցանցի, Գոլջի ապարատի որոշ ուղղեմն մնացորդներ, եւ կորիզի այս արտամղ մանը նպաստում է բջակմախքի տարերից նրա շունչը ձևավորվող այդ օղակը, եւ բջից դուրս մնացած այս կորիզին մակրոֆագիրը շատ արագ ֆագոցիտոզի են ենթարկում։ Հաջորդ մեր դիֆերոնային շարքը դա թրոմբոցիտոպոեզի ներկայացնող շարքն է։ Թրոմբոցիտոպոեզը, ինչպես հասկանում եք, արյան թիթեղիկների ձևավորումն է։ Թրոմբոցիտները, ճիշտ է, ասում ենք թրոմբոցիտ, բայց դրանք ևս, ինչպես եւ էրիթրոցիտները, հասուն թրոմբոցիտները հետ բջային կառուցվածքներ են, որովհետեւ հիշում եք, որ նրանք չունեն կորիզ, կորիզազուրկ են, սակայն օրգանոիդները ուրեմն ունեն, եւ արյան թիթեղիկների այս զարգացումը ընդանում է կարմիր ոսկրածուծում, եւ ուրեմն այն անցնում է հիմնականում մեգակարիոցիտային շարքի, ուրեմն բջիջներն են, մեգակարիոբլաստը, վեճտական տարբերակվածը, մեգակարիոցիտը եւ տրոմբոցիտը։ Այսինքն, ես սկիզբը չեմ ներկայացրել, այսինքն, ես կարծում եմ պարզ է, արյունաստեղծ բնային բջիջ, արյունաստեղծ շարքի, միելոիդ շարքի կիսաբնային բջիջ, բուստ առաջացնող բջիջ եւ այս բլաստային, ուրեմն, մեր շարքը։ Մեգակարիոցիտի մասին եմ ուզում ասել, մեգակարիոբլաստը նույնիսկ, ցանկ շատ խոշոր, տեսեք, օլիպլոիդ բջիջներ են, կորիզը կարող է ունենալ միջև 64 քրոմոսոմային հավաքակազմ, եւ այս դիֆերոնի կազմում տարբերակման ամենաբարձր աստիճանի հասած բջիջը դա մեգակարիոցիտն է, որովհետեւ, ինչպես ես ասացի, արդեն թրոմբոցիտները, դրանք կարելի ասել մեգակարիոցիտի ցիտոպլազմայի բեկորներ են, հետ բջային կառուցվածքներ են։ Իսկ ինչ վերաբերում է մեգակարիոցիտին, այն ունի բլթակավոր կոզիրիզ, բավականին բազոֆիլ ցիտոպլազմա, որում կան շատ ազուրոֆիլ հատիկներ, լավ զարգացած էնդոպլազմային ցանցը, եւ հատիկները ունեն թրոմբոցիտների հատիկներին արդեն ամենաբնորոշ, ուրեմն, բաղադրությունը մոտավոր։ Ահա օրգանոիդների այս ամենամեծ քանակությունը հատկապես կորիզի շուրջը գտնվող գոտում է, իսկ ցիտոպլազմայի եզրային գոտում ավելի քիչ են, եւ լրիվ տարբերակված մեգակարիոցիտում արդեն առաջանում են բաժանվող այս բաժանող խողովակիկների համակարգ, պլազմային թաղանթի ներփքումներից են դրանք առաջանում, եւ մեգակարիոցիտի ցիտոպլազմայի առանձին հատվածները դուրս գալով, տեսեք, սաբոսկրածուցի մազանոթի պատն է, պատի միջով, լուսանցքի միջով բաժանվում են մասերի եւ հայտնվում են ծայրամասային արյան մեջ որպես առանձին արյան թիթեղիկներ, յուրաքանչյուր մեգակարիոցիտ կարող է առաջացնել, համարվում է մոտ 8000 թիթեղիկ, իսկ թիթեղիկներից անջատվելուց հետո մեգակարիոցիտը քայքայվում է եւ ֆագոցիտոզի է ինքը ենթարկվում, եւ ուրեմն անդադար առաջանում են, այնուհետեւ մեգակարիոցիտոպոեզի, մեգաթրոմբոցիտոպոեզի շարքի նոր բջիջները։ Հիմա եկեք խոսենք գրանուլոցիտոպոեզի։ Գրանուլոցիտոպոեզը, ինչպես հասկանում ենք, սա հատիկավոր լեյկոցիտների զարգացումն է, ուրեմն արյունաստեղծ բնային բջիջը պլուրիպոտենտ սկիզբ է տալիս նախ միելոիդ շարքի կիսաբնային բջին, իսկ կիսաբնային բջիջները մուլտիպոտենտ, ենթարկվելով համապատասխան ուրեմն գործոնների ազդեցությանը, բազմանում են եւ վերենացվում գրանուլոցիտների եւ մոնոցիտների ընդհանուր
դիֆերոնի կարելի ասել, նախորդ բջջի եւ նեյտրոֆիլների, գիտեք, կարծիքները տարբեր են։ Որոշ հեղինակներ համարում են, որ գրանուլոցիտոպոեզի նախորդ բջիջը առանձին է, իսկ մոնոցիտոպոեզին առանձին է, բայց կա նաեւ այնպիսի, ուրեմն, կան այնպիսի գրականության աղբյուրներ, որոնք դիտարկում են գրանուլոցիտոմոնոպոեզ, այսինքն գրանուլոցիտների եւ մոնոցիտների զարգացումը որպես մեկ ընդհանուր դիֆերոնի կազմության մեջ են տեսնում, կարելի է քննարկել, ինչպես հասկանում ենք, որովհետեւ հիշում եք, որ մոնոցիտները շատ նման են իրենց կառուցվածքով և կատարած գործառույթներով նեյտրոֆիլներին, սակայն ավելի խոշոր բջիջներն են։ Այնուամենայնիվ, եկեք ներկայացնենք դիֆերոնը, դիֆերոնի հատվածը, նրանք են, ուրեմն, միելոբլաստ, պրոմիելոցիտ, միելոցիտ, մետամիելոցիտ, հաջորդը ձողիկաձև կորիզով գրանուլոցիտն է եւ հատվածավորված կորիզով, հիշում եք, գրանուլոցիտները։ Այսինքն, գրանուլոցիտների զարգացման այս հաջորդական փուլերում տեղի են ունենում այնպիսի փոփոխություններ, որոնց արդյունքում, ինչպես տեսնում ենք, բջիջները գնալով չափսերով, տեսեք, փոքրանում են, սրանց բազմացման ակտիվությունը գնալով նվազում է, այնուհետեւ արգելակվում է եւ համարվում է, որ մետամիելոցիտը այս շարքի ամենավերջին բազմացող բջիջն է եւ միելոցիտը նույնիսկ, միելոցիտը, մետամիելոցիտը այլևս ընդունակ չէ բազմանալով, եւ այս բջակմախքի վերակառուցումներու եւ սրանում ակտինային մանրաթերիկների առաջացման ավելացման շնորհիվ բջիջների շարժունակությունը փոփոխվում է, կորիզը վերափոխվում է եւ ձողիկաձևից դառնում է վերջնական տարբերակված արդեն գրանուլոցիտների մոտ բլթակավոր։ Հայտնվում են, պետք է ասեմ, որ գրանուլոցիտի զարգացման ընթացքում պլազմայի վրա այն բոլոր ընկալիչները, որոնք առանձնացած են գործառական ակտիվությունը ապահովելու միջբջային եւ բջիջների միջև այս կառուցվածքների հետ տարբեր փոխազդեցությունները ապահովելու համար։ Մոնոցիտոպոեզը, ես ամենք առանձին եկեք դիտարկենք, զարգանում են մոնոցիտները կարմիր ոսկրածուծում, դիֆերոնի կազմության մեջ մտնող բջիջներն են, տեսեք, արյունաստեղծ բնային բջիջը, միելոիդային համակարգի կիսաբնային բջիջը, գրանուլոցիտային, մոնոցիտային գաղութ առաջացնող միավոր, այնուհետև մոնոցիտային գաղութ առաջացնող բջիջը, մոնոբլաստ, պրոմոնոցիտ, մոնոցիտ։ Այս դեպքում պետք է ասեմ, որ կորիզը իր ամբողջությունը պահպանում է, սակայն համարում է մի փոքր ապելի լոբաձև է դառնում, իսկ հատիկներում պարունակվում են այն կարևոր նյութերը, որոնք անհրաժեշտ են տարբեր մոնոցիտների վերջնական տարբերակման աստիճանը, պետք է ասեմ, որ մակրոֆագն է, այսինքն համարվում է, որ մոնոցիտները արյան հոսքով տարածվում են, այնուհետև տարբեր օրգանների մազանոթային պատի միջով գաղթում են դեպի հյուսվածքներ և առաջացնում են մակրոֆագերի, տարբերակվում են մակրոֆագերը, արդեն իմունային, նույնիսկ բնական իմունիտետ դեպի գլխավոր բջային գործոններն են, նրանք հանդես են գալիս որպես հակածինը ներկայացնող բջիջներ, հիշեցնեմ ձեզ, որովհետև իրենց մոլեկուլների, իրեն թաղանթի վրա գրում են թե առաջին դասի մոլեկուլներ, որպես ինչպես բոլոր բջիջները, թե երկրորդ դասի, MHC երկրորդ դասի մոլեկուլներ, եւ հանդես են գալիս որպես հակածինը ներկայացնող բջիջներ, եւ օրգանիզմում գործում է սպրուն դիֆուզ, այսպես մակրոֆագային համակարգ, այսինքն ամեն մի հյուսվածքում, օրինակ, մոնոցիտը տարբերակվելով ստանում է իր անվանումը, մակրոֆագային համակարգի մասին մենք կխոսենք մանրամասնորեն ավելի նոսաշարակցական հյուսվածքի, ուրեմն, թեմայի ընթացքում, այդ շրջանակներում։ Եվ լիմֆոցիտոպոեզի մասին մի փոքր խոսենք, լիմֆոցիտների զարգացումը ընթանում է կարմիր ոսկրածուծում և լիմֆոիդային համակարգի օրգաններում, հիշեցնեմ, դրանք են թիմուսը, փայծախը, ավշային հանգույցները, ավշային հանգույցիկները, ընդ որում պետք է ասեմ, որ տարբերակման տարբեր փուլերում լիմֆոցիտները տեղից տեղ են տեղափոխվում, իրականացնում են գաղթը, և լիմֆոցիտների, ինչպես և արյան մյուս ձևավոր տարերը, սկիզբ են առնում արյունաստեղծ բնային բջից, սակայն լիմֆոցիտների ճակատագիրը շատ շուտ է առանձնանում մյուս բջիջներից, արդեն երկրորդ կիսաբնային բջիջը, սա համարվում է լիմֆոցիտների, տեսեք, գաղութ առաջացնող միավոր է, այսինքն այն օղակն է, որը կարող է սկիզբ տալ միայն և միայն այս պոլիպոտենտ բջիջը, արյունաստեղծ բջիջը, և լիմֆոցիտային համակարգի կիսային բնային բջիջն է, որը սկիզբ է տալիս կամ Տ լիմֆոցիտներին, կամ Բ լիմֆոցիտներին, կամ զրոյական բջիջներին։ Լիմֆոցիտների տարատեսակների յուրաքանչյուրը զարգանում է դիֆերոնի հաջորդ օղակը կազմող համապատասխանաբար ՊՌՈ-Բ, ՊՌՈ-Տ լիմֆոբլաստներից, որոնք անհետև անցնում են Տ և Բ
T լիմֆոցիտների փուլով, B լիմֆոցիտների եւ դառնում են T կամ B լիմֆոցիտներ։ Նշված փուլերը T լիմֆոցիտները անցնում են թիմուսում, B լիմֆոցիտները անցնում են ոսկրածուծում։ Եվ թիմուսում եւ ոսկրածուծում լիմֆոցիտների զարգացման համար այս փուլերը անվանում են, միավորվում են որպես լիմֆոցիտոպոեզ, ինչպես հասկաց, արդեն հասկացինք, ասացինք։ Այս օրգաններում լիմֆոցիտները տեղակայվում են եւ այնուհետեւ համապատասխան նրանց, որոնք տեղակայվում են այդ օրգաններում, թե փայծախը, թե ուրեմն ավշային հանգույցներ ունեն, թե գոտիներ, բեգոտիներ, որտեղ նրանք են տեղակայվում են, եւ սակայն չմոռանանք, որ լիմֆոցիտները մշտապես շրջանառություն են կատարում օրգանիզմում, արյան եւ ավշի կազմում եւ անցնում են բոլոր օրգաններով։ Իսկ հակածնին հանդիպելուց հետո լիմֆոցիտները սկսում են իրենց ամենակարևոր տարբերակումը, հետհակածնային տարբերակումը, իմունոգենեզը։ B լիմֆոցիտները տարբերակվում են պլազմոցիտների, պլազմատիկ բջիջների, որոնք իրենց գործառույթը իրականացնում են իմունոգլոբուլինների սինթեզի միջոցով, այսինքն հումորալ իմունիտետի ռեակցիաների իրականացման միջոցով։ Իսկ T լիմֆոցիտները տարբերակվում են կամ բջասպան T լիմֆոցիտների կամ T հելպերների, օգնականների եւս իրենց գործառույթները իրականացնում են, արդեն մենք խոսել ենք սրա մասին, բջային իմունիզետի ռեակցիաների իրականացման միջոցով։ Այս դասախոսության համար ես նախատեսել եմ այսքանը, շնորհակալություն։